եթե պայմանական դիտարկենք, որ այս պայիս դրությամբ ակտիվ աշխատում է, բայց մինչև այդ ակտիվով պետք է աշխատել։ Իշխող իշխանությունը նման հայտարություն է անում, ապա նա փաստացի հանձնվել է, ձեռքերը բարձրացրել է եւ ասում է, ես էլ ուրիշ բան չեմ կարող անեմ։ Ազգային ժողովի ամբիոնից Իրանին անվանեցին ավտորիտար պետություն։ Պատկերացնում եք, ինչ հարված է դիվանագիտական հարաբերություններում։ Առավոտ զարթնել ենք, Երևանը ռմբակոծվում է Թշնամու կողմից։ Ինչ որ իրավիճակ է ստեղծվել, որն է մեր լինելու առաջնային քայլը։ Բայց ինչ ենք անելու, եթե նման իրավիճակ ստեղծվեց, ինչ ենք անելու։ Թողելու են թուրքական տանկերը մտնեն Էջմիածին ու Երևան։ Բարձրաց իրավունք TV-ի տաղավարում հրընկալել են Քենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար ռազմական փորձագետ Վիտալի Մանգասարյանի շնորհակալություն պարոն Մանգասարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանգասարյան, ընդամենը շաբաթներ առաջ հա տեղ ունեցավ ողբերգական դեպք, 15 զինվոր ողջակիցվեցին եւ այս դեպքից հետո ամեն կերպ ամեն ինչ արվեց, որպեսզի այս իրադարձության դեպքի համապարփակ վերլուծությունը մնա լուսանցքում։ Ինչ կասեք այս մասին, որտեղ կարծես թե ամբողջ մեղքը վարթվեց սպայական կազմի վրա եւ դրանով կոծկվեց այս թեման։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, նախ ինչ տեղի ունեցավ այդ ողբերգական դեպքից անմիջապես ժամեր անց, ընդամենը 2-3 ժամ անց կառավարության նիստի ժամանակ մենք հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը այսպես պատկերավոր նկարագրեց, թե ինչ է տեղի ունեցել եւ անմիջապես որոշում կայացվեց հենց այդ նիստի ժամանակ, որ երկրորդ կորպուսի գրեթե ամբողջ հրամանատարական կազմը ազատվեց իր զբաղեցրած պաշտոնից։ Ստեղ մենք ինչ երևույթի ականատես եղանք։ Նախ դեռ դեպքի հանգամանքների մասին շատ քիչ տեղեկատվություն կա։ Անմիջապես դեպքի հետ առնչվող մարդիկ այդ ժամանակ առնվազն գտնվում էին շոկային վիճակում այդ դեպքից ընդամենը մի քանի ժամ հետո, եւ կառուցել տեսակետ եւ դրա հիման վրա կայացնել այս կամ այն որոշումը, այդ ուղղակի այդ պահին այսպես մեղավորներ արագ գտնելու եւ այսպես դատա պարտելու նպատակ էր հետապնդում, քանի որ ինչպես դուք էլ նշեցիք, տևական ժամանակ է անցել, որ արդեն սթափ ավելի այսպես առանց էմոցիաների կարելի էր գնահատականներ տալ, վերլուծություններ անել եւ ըստ այդ տեղեկատվության հիման վրա ծառայողական քննություն անցկացնելուց հետո այդ տեղեկատվության հիման վրա կայացնել նոր որոշումներ ու ավելի ադեկվատ որոշումներ։ Մենք այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ, այսպես այդ դեպքի հետ առնչվող ոչ մի պաշտոնական տեղեկատվություն ու այսպես ձևակերպեմ, ադեկվատ տեղեկատվություն չենք ստանում։ Քան ստանում ենք, տարբեր տեղեկություններ են այսպես դաշտ մտնում ժամանակ առ ժամանակ, բայց որպիսի ամբողջական պատկերը գնահատենք եւ կարողանանք այդ պատկերի մեջ մենք փորձենք այսպես հնարավորինս մեղավորներին իդենտիֆիկացնել, ապա հիմա այդ ժամանակը կա, բայց փաստացի ոչ մի գործողություն, ու համենայն դեպս հանրությանը հայտնի գործողություններ տեղի չեն ունենում։ Ստացվում է, որ հերթական անգամ այսպես արագ եւ հանրության ինչ-որ շերտին ականջահաճո որոշումներ կայացնելով, դրան գումարած ամբողջ սլակները ուղղելով դեպի
սպայակազմը դեպի ռազմական ղեկավարությունը, ոչ թե ռազմաքաղաքական ղեկավարություն, այլ կոնկրետ ռազմական բաղադրիչի հետ մենք ականատես եղանք, այսինքն ստացվում է, որ այդ կառավարման բուրգի մեջ, այնտեղ բացի նրանից, որ մենք ռիսկային որոշում կայացրեցինք եւ մեկ գրիչի մեկ հարվածով ազատեցինք ամբողջ գրեթե բանակային կորպուսի հրամանատարական կազմին, մենք ունեցանք այնպիսի իրավիճակ, որ նոր մարդիկ նշանակելով, շատ լավ հասկանում են, չէ՞, որ այդ մարդիկ, որ նոր նշանակվում են, տևակա ժամանակ է պետք, որ նրանք ինտեգրվեն, տիրապետեն իրավիճակին եւ նրանց օգը գն, նրանց արդյունավետությունը գնալով մեծանա։ Իսկ արդյոք մենք ունենք այդ ժամանակը, արդյոք մենք այսպես կարող ենք մեզ նման ճոխություն թույլ տալ եւ այս պատերազմից հետո էլ փոքր այսպես ունեցած ռազմական բաղադրիչը, մեր սպայակազմը ու ճոխություն թույլ տանք ու ազատենք աշխատանքից առանց հեռուն նայելու, առանց այսպես տրամաբանական պատճառներ բերելու։ Համենայն դեպս մինչ այս պահը ոչ մի տրամաբանական հիմնավորում ես ականատես չեմ եղել, թե ինչի տենց արեցին։ Հանրային լայն քննարկման առարկա չդարձավ, թե ինչու պատերազմից գրեթե արդեն 3 տարի անց, հա, մենք ունենք զինվորների կացարանի այդպիսի պայմաններ։ Եվ սրա մեղավորությունն ըստ էության պաշտպանության նախարարին էր, թե երկրի վարչապետին, որովհետև դեպքից հետո երկուսի հրաժարականի պահանջի միջև, այսպես ասած, քննարկումներ ծավալվեցին, որ պետք է պաշտպանության նախարարը հրաժարական տա, մյուսներն ասում են, չէ, պետք է Նիկոլ Փաշինյանը հեռանա, բայց հանրային լայն կոնսոլիդացիա այս հարցի շուրջ ևս չձևավորվեց։ Տեսեք, հենց այդ նպատակն էր ավելի շատ հետապնդում այն առաջին քայլը, ըստիս, որ հենց ժամեր անց միանգամից ազատվեցին բարձր սպայական պաշտոններ զբաղեցնող հրամանատարական կազմը, որպեսզի այդ լարվածությունը, այդ այսպես գոլորշին բաց թողնելու ինչ որ քայլեր իշխանության կողմից, նորից եմ կրկնում, հակառակ դեպքում ոչ մի տրամաբանություն չկա, թե ինչու մենք գնացինք ժամեր անց այս բարձրաստիճան պաշտոնյաներին, սպայական զինվորական պաշտոնյաներին ազատեցինք աշխատանքից, քանի որ հասկանում ենք, չէ՞, որ գնդապետ, փոխգնդապետ, նման բարձր զինվորական կոչումներ ունեցող մարդկանց մենք 1, 2, 3, մի տարում, 2 տարում չենք պատրաստում, տասնամյակներ են պետք, որ մենք կարողանանք նման կադրեր ունենանք, եւ հատկապես պատերազմից հետո արդյոք մենք ունենք այդ կադրային բազան, որ մեզ սենց ճոխություններ կարողանանք թույլ տանք։ Ստացվում է, որ միակ տրամաբանական քայլը իշխանության կողմից այն է, որ ազատենք SS մարդկանց, սլակները դեպի իրենց ուղենք եւ հնարավորինս այդ հասարակական կոնսոլիդացիան, ձեր ասած, այս հարցի շուրջ, որ հնարավոր է տեսականորեն, հնարավոր է որ տեղի ունենալ, որ որպիսի մեղմվի, որպիսի այսպես իրենց համար մաքսիմալ կոմֆորտ վիճակ ձևավորվի։ Սուրեն Պապիկյանը, հա, ասում է, որ 2023 թվականը լինելու է ողնաշարն ուղելու տարի, ուշացած չէ այս դեպքից հետո նոր նման ամպակորգոր հայտարություններ անելը։ Տեսեք, ճիշտ եք ֆիքսել, հենց դեպքից հետո պաշտպանության նախարարությունը այսպես ակտիվ սկսեց լուսաբանել, որ հանկարծակի ստուգումներ են լինում, այսպես տարբեր զորամասեր է այցելում պաշտպանության նախարարը, բա լավ, մենք ինչ որ մի բան պետք է տեղի ունենա, նոր սկսենք աշխատել, հա, պես է ստացվում։ Այսինքն, ինչ է նշանակում, Սուրեն Պապիկյանը ուղղակի գնացել էր աշխատանքի, այնտեղ արտարոց ինչ որ բան չկար, այդ իր պատասխանատվության դաշտն է, եւ մինչեւ այդ էլ պետք էր, եթե պայմանական դիտարկենք, որ այս պայիս դրությամբ ակտիվ աշխատում է, բա մինչեւ այդ ակտիվով պետք է աշխատել, բա մինչեւ այդ էլ չէ պետքա մենք
քայլեր անենք, պետք է այդ ստուգումները պետք է պարբերաբար 1 տարուց ավելա Սուրեն Պապիկյանը արդեն պաշտպանության նախարար է, բայց ստուգումները պետք է 1 տարվա ընթացքում պարբերաբար կրկնվեն, որպեսզի այսօր փաստի առաջ չկանգնենք, որ նոր պարզվի, որ ինչպես Նիկոլ Փաշինյանը հայտարարեց կառավարության նիստում, որ դեկտեմբերի ինչ-որ կեսերին հատուկ հրաման է տրվել, այսպես հակահրդեհային կանոնները պահպանելու հետ կապված, բա հրամանը որ տալիս են, գնում են, չէ, հրամանի հետևից, ստուգեն, տեսնեն, հրամանը կատարվում է, թե չէ, տենց հեշտ է, ես ասեմ, հրաման եմ տվել, իմ ենթական չի կատարել, ու այսպես մեղքը իմ վրայից ուղեմ դեպի իմ ենթական, բայց ես պետք է, չէ, հետևեմ, որ իմ ենթական կատարի այդ հրամանը, ու եթե չի կատարում, ապա իմ մեղքի ավելի մեծ բաժին կա, քան հենց ենթակայինը, որովհետև ես առնվազն չեմ տիրապետել իրավիճակին, առնվազն չգիտեմ, իմ ենթականներին խաբել են, այնտեղ ինչպես ասում են, մարդների վրա ֆռացրել են, բայց այդ դեպքում ուրեմն ես եմ, չէ՞, կոմպետենտության հետ խնդիր ունեմ, բա պետք է հետևեմ, որպեսզի նման բաներ, նման իրավիճակներ տեղի չունենա, իսկ հիմա դեպքից հետո այսպես քարոշչական արշավ սկսելը, նու ինչպես եթե գնահատենք, այսպես օբյեկտիվ գնահատենք եւ ստեղծված իրավիճակի համահունչ լինի, ապա նու չեղածից լավ է, լավ, եթե չգնար դեպքից հետո Սուրեն Պապիկյանը ստուգումների, ապա հնարավոր է ավելի լավ վատ լիներ, բայց գնում է մի քիչ հավանականություն կա, որ կարող է ինչ որ դրական մենք բաներ արձանագրենք այդ ամեն ինչից, բայց նորից եմ կրկնում, այդ ամենը պետք էր կատարել պարբերաբար 1 տարին քիչ ժամանակ չի, որպեսզի Պաշտոնյան գալով նմանատիպ կարևորագույն պաշտոնի տիրապետի իրավիճակին եւ սկսի իր համար սահմանված խնդիրները ըստ առաջնահերթությունների լուծել։ Տեսեք, ես հաճախ իմ ուսանողներին էլ եմ նման օրինակը բերում, ցանկացած բարդ խնդիր բաղկացած են, ու այսպես մաթեմատիկական, տեխնիկական դաշտ բերեմ մի փոքր մեր զրույցը, ցանկացած բարդ խնդիր բաղկացած է հեշտ խնդիրների տրամաբանական շարունակությունից, այսինքն բարդ ունենք խնդիր, մենք վերլուծում ենք, ինչպես ասում են, պարզ արտադրիչների, սարքում ենք փոքրիկ-փոքրիկ խնդիրներ, կառուցում ենք առաջնահերթությունը այդ խնդիրների եւ քայլ առ քայլ առաջ են գնում, ասենք ամեն մի պաշտոնյա իր պաշտոնի լիազորություններից ելնելով խնդիրը իջնում է եւ լուծելով գնում ենք, արդյունքում մենք ստանում ենք այդ բարդ խնդրի լուծումը, եթե այս ստրատեգիայով ենք մոտիկանում, ցանկացած լինի դա մաթեմատիկական խնդիր, լինի, չգիտեմ, նման կյանքում, կյանքի հետ առնչվող տարբեր բարդ խնդիրներ, նկատի ունեմ այս ստրատեգիան այսպես հայտնի մարտավարություն է եւ այդտեղ նորություն չկա, այսինքն իշխանության ֆունկցիան հասկանալ խնդրի բարդությունը, վերլուծել փոքր խնդիրների այսպես հաջորդականության եւ դնել առաջնահերթություններ այդ փոքրիկ խնդիրների, որպեսզի տրամաբանական ընթացքն էլ չխախտվի եւ վերջում հասնել այդ բարդ խնդրի լուծմանը։ Հիմա արդյոք մենք տեսնում ենք նման մարտավարություն, հատկապես պրիորիտետների հետ կապված մարտավարություն մենք տեսնում ենք։ Իմ գնահատմամբ մենք ուղղակի ESPY-ի դրությամբ տեսնում ենք այսպես լրատվական հոսքերում ինչ որ ժամանակահատված ականջահաճո լուրեր գեներացնելու մարտավարություն։ Այս առումով ևս մեկ բարձրագույն հայտարարություն է արել Սուրեն Պապիկյանը, նա ասում է, որ եկեք երթվենք, որ հայրենիքի յուրաքանչյուր միլիմետրը պաշտպանելու համար նույնիսկ արյան գնով ենք պատրաստ, հա։ Ինչն է, այսպես ասած, զաջեշկան, հա, երբ որ թշնամին Հայաստանի սուվերեն տարածքում է արդեն տարուց ավել այդ երթումը չիրագործել։ Տեսեք, սեպտեմբերյան դեպքերից հետո, երբ որ թշնամին առաջացավ եւ բավականին իր համար ռազմավարական
կարևոր բարձունքներ գրավեց, որտեղից եւ բավականին մեծ տեսանելիության դաշտ ապահովեց իր համար մեր ռազմական կարևոր նշանակությունը ենթակառուցվածքների նկատմամբ, ինչ հայտարարվեց իշխանության ներկայացուցիչ ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, ասացին մենք խնդիր ենք իջացրել, որ պետքա այս մեր տարածքները հետ վերադարձնենք, չէ՞։ Գլխավոր շտաբի պետի տեղակալի մակարդակով հայտարարվեց, որ մենք ունենք հրաման, որպեսզի վերականգնենք եւ այլն։ Հիմա հասկանում ենք, չէ՞, որ այդ հրամանը գլխավոր շտաբի պետը ստացել է իր վերադասից, իր վերադարձնել արդեն իր վերադասից ու այսպես շարունակ։ Այսինքն իշխանությունը, Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը, ըստ գլխավոր շտաբի պետի տեղակալի հայտարարության, խնդիր է իջացրել, վերականգնել մեր տարածքային ամբողջականությունը, ու առաջին հայացքից տրամաբանական, այսպես բոլոր պետություններն են, ղեկավարներն են, եթե իրենց սուվերեն տարածքի հետ կապված խնդիր կա, ապա տրամաբանական է, որ նման հրաման տված կլինեն և նման կարգադրություն, նման հանձնարարական տված կլինեն։ Հիմա հարց, բա այսքան ժամանակ մենք ինչ քայլեր արեցինք այդ հրամանը իրագործելու համար, ինչ որ որոշակի քայլեր արել ենք, ինչ են կարելի, ինչ պետք է համոզենք, որ ադրբեջանցիները դիրքերից թողեն գնան, պարզ է, որ չեն գնալու։ Ոչ մի միջազգային մեխանիզմ էլ ես վստահ եմ, որ չի աշխատելու եւ նրանց այդտեղից չի հանելու, այդտեղից նրանց հանելը ունենալու է գին, այդ գինը կարող է տարբեր ձևով արտահայտված լինել, չգիտեմ, թեկուզ դիվանագիտական մեր ֆրոնտի նորմալ աշխատելու պարագայում, ասենք, էլի գին է ունենալու, ռազմական գործողությունների ժամանակ էլի գին ենք վճարելու դրա համար, մենք այդ ամեն ինչը շատ լավ հասկանում ենք, բայց փաստացի ոչ մի քայլ մինչ այսօր, ու համենայնպես տեսանելի հանրային տիրույթում տեսանելի ոչ մի քայլ չկա, չգիտեմ, այնտեղ եթե փակ սենյակներում ինչ-որ արդյունքներ կան, ու հետևելով գործող իշխանության այսպես ստրատեգիային մարտավարությանը, ապա եթե նման բան լիներ, հաստատ ինչ-որ մի լայվի ձևաչափով արդվազան կտեղեկացնեին հանրությանը, բայց քանի որ չկա այդ տեղեկատվությունը, այդ հանձնարարականի իրագործման համար առնվազն մեղմ ասած բավարար քայլեր չկան, ապա այսպես անցնում է թեման, դե հիմա այն տպավորությունն է, դե որ բաներ ասեցինք, հիմա անցավ գնաց, չէ, բայց այսպես հրամանների հետևից գնացող չկա, ինչպես նախորդ դեպքում ես նշեցի, որ հրամանատարը հրաման տալուց պետք է գնա իր հրամանի հետևից, տվյալ դեպքում էլ ոնց հասկանում եք, այդ գլխավոր շտաբի պետի տեղակալը եթե հայտարարեց, այսինքն իրանց տվել են հրաման, բայց հլը որ այդ հրամանի հետևից մարդ չի եկել։ Ձեր նշած այդ գնի մասին քրոական պատգամավորը, հա, փակագծեր բացեց, Գուրգեն Արսենյանն ասում է 120,000-ն է ավելի մեծ, թե 3 միլիոնը, հա, ի վերջո ներկայաց ըստեյության իր ասած այն էր, որ 3 միլիոնին փրկելու համար 120-ին, այսպես ասած, թողում ենք թշնամու բերան, ո՞նց հասկանալ սա, պարոն Մանգասարյան։ Տեսեք, նու մաթեմատիկական տեսանկյունից, ինչպես ասում են, հեծանիվ չի հայտնագործել Գուրգեն Արսենյանը, պարզ է, 120-ը ավելի փոքր է, քան 3 միլիոնը, ու դա պարզ է, 500,000-ն էլ ավելի փոքր, քան 3 միլիոնը, 1 միլիոնն էլ ավելի փոքր, քան 3 միլիոնը, ասենք, 2.5 միլիոնն էլ ավելի փոքր, քան 3 միլիոնը, հիմա եթե մենք այս մարտավարությամբ ենք առաջ շարժվում, որ մենք կարող ենք այսպես 1 միլիոնին ժերտվա տանք, 2 միլիոնին փրկենք, այսինքն մենք անելանելի իրավիճակում ենք փաստացի ստացվում, մենք չունենք ինչ-որ ճանապարհային քարտեզ, որ հնարավոր լինի, որ վերեք այս 1 միլիոնին էլ աշխատենք, փորձենք փրկենք, թեկուզ անգամ եթե այդտեղ հավանականությունը փրկելու 5-10% է,
Այսինքն մենք պետք է, չէ՞, փորձենք, աշխատենք, որ գործ անենք, որ տեսնենք կարողանում ենք, ես ինչպես հաղորդման սկզբում նշեցի, ես բարդ խնդիրը ի սկզբանե ձևակերպած բաժանել ենք մանր փոքր խնդիրների եւ քայլ առ քայլ առաջ են գնում։ Կարողանում ենք դա անենք, թե՞ չէ։ Հիմա փաստացի 3 միլիոնն էլ միշտ փոքր է 2.5 միլիոնից, բայց եթե մենք այս մարտավարությամբ ենք խնդրին մոտիկանում, ապա ցանկացած պահի նույն տրամաբանությամբ ինչ որ բարդ իրավիճակ ստեղծվի, դες մենք պետք է ասենք Սյունիքում էլ ասենք, չգիտեմ, պայմանական 400,000 մարդ է ապրում, բերեք Սյունիքն էլ նույն ստրատեգիայով առաջ գնանք եւ ասենք 3 միլիոնից դե փոքր է։ Այն մինչեւ այն կետը, մինչեւ ինչ հավասար լինի 3 միլիոնի արդեն ինչ որ թիվ, նոր սկսենք մտածել, որ մենք պետք է գործենք։ Պարզա չէ, որ տենց չի։ Այսինքն, եթե իշխող իշխանությունը նման հայտարություն է անում, ապա նա փաստացի հանձնվել է, ձեռքերը բարձրացրել է եւ ասում է, ես էլ ուրիշ բան չեմ կարող անեմ։ Հիմա արդյոք ուրիշ լուծում չկա, իմ գնահատմամբ կա բաժանել մանր խնդիրների եւ հերթով առաջ գնալ։ Ուրեմն չեն կարողանում բաժանել այս բարդ խնդիրը, ուրեմն չէ, իր վիճակի չեն վերլուծել, էլ չէ, ունակություն է պետք, ցանկացած մարդ չի կարա, ասենք, դիֆերենցիալ մի հատ հավասարով վերցնի ու փորձի բան անել, պարզեցնել եւ քայլ առ քայլ լուծել։ Հիմա այդ ունակությունը փաստացի չունեն, այդ ուրիշ տարբերակ, ուրիշ մեկնաբանություն չկա, այս հոգեբանությամբ փորձել առնվազն խնդիրը, իրանք արդեն պատկերացնում են, որ իրանք չեն կարողանալու լուծեն այս խնդիրը։ Ուժը այս հոգեբանությամբ են մոտիկանում այս բարդ խնդրին, իսկ այդ դեպքում մենք չափազանց մեծ խնդիրներ ենք ունենալու, այդ մեղմ ասած։ Արդեն 60 օր է, հա, շրջափակման մեջ է Արցախը, պարոն Մանգասարյան, այս ուղությամբ որևէ ճանապարհ այլևս մնացել է, որտեղ մի շարք փորձագետներ նշում են, որ ի վերջո ռազմական ճանապարհով միայն կարող է այս ճանապարհը բացվել։ Տեսեք, արդեն 60 օր մենք ունենք շրջափակված Արցախ, բայց փաստացի ունենք օր-օրի մարդկանց այսպես պատրաստակամություն պայքարելու։ Ամենայն դեպս Արցախից նման ազդակներ են գալիս եւ դա մի առիթողել եմ ասել, ուսուցողական է մեր այս Հայաստանում ապրող մարդկանց համար, թե ինչպես կարելի է պայքարել եւ չհրաժարվել։ Ոչ մեկ չի ասում, որ հեշտ է լինել, ոչ մեկ չի ասում, որ այսպես ամեն ինչ պարզ է, բայց այլ ընտրանքը մենք չունենք, մենք չունենք ինչ որ մի հատ նենց հարմար լուծում, որպեսզի այս ամեն ինչը տեղի չունենա։ Մեր միակ լուծումը պայքարելն է։ Էլի եմ ասում, եթե 5, 10, 15, 20% է հավանականությունը, որ մենք կհաջողենք այս կռվի մեջ, ապա մենք պետք է գնանք այդ քայլին։ Մենք պետք է փորձենք 20% է, եթե պայմանական Հայաստանի Հանրապետությունն էլ ձեռքերը չլվանա, ինչպես որ հիմա ենք, չէ՞, ասում ենք, ի՞նչ անենք, դե մի քանի կոպեկ փող ենք տալիս, այդ ուրիշ բան չենք կարող անել։ Բայց պայմանական, եթե մենք ինչ որ մեխանիզմներ էլ ստեղ ունենանք, որ կարողանանք այս հավանականությունը մեծացնենք, այս 15%-ը սարքենք 25%։ Պարզա չէ՞, որ մեր շանսերը ստեղ ավելի են մեծանալու։ Բայց հիմա այս փուլում, որ ասում եմ, ունենք այն, ինչ ունենք, բայց առնվազն եթե 15-20% էլ մենք շանս տեսնում ենք, որ պայքարի ճանապարհը բռնելով կարող ենք հաջողել, մենք պետք է գնանք այդ քայլին։ Հիմա այստի համեցեք են կանչում Եվրամիության դիտորդներին, որոնք հումանիտար առաքելություն պիտի իրականացնեն Հայաստանի ամբողջ տարածքում։ Ինչ է սա մեզ տալու, պարոն Մանգասարյան։ Տեսեք, այսպես օբյեկտիվ գնահատական տալու համար այս Եվրամիության դիտորդների մասով, մենք նախ պետք է հասկանանք նախորդ առաքելության ժամանակ ինչ արդյունքներ են գրանցվել։ Մինչև հիմա մենք ծանոթ չենք այդ զեկույցներին, թե ինչ են, ինչ գործ են արել մեր Եվրամիության դիտորդները, ում են ինչ ներկայացրել, արդյոք արձանագրել են ադրբեջանական կողմի այս խախտումները, այս ընթացքում, որ իրենց ներկայությամբ տեղի են ունեցել, եւ ինչ կոնտեքստ են, ինչ
զեկույց են ներկայացրել իրենց վերադասին։ Եթե մենք տեղյակ լինենք, կարդացած լինենք, մանրամասն ծանոթացած լինենք եւ գնահատենք, թե ստեղ մենք ինչ դրական միտումներ ունենք, դրական, այսպես էլեմենտներ կա այդ զեկույցում մեր մասով, ապա ավելի համարցակ կարող ենք գնահատել եւ ավելի տրամաբանական վերլուծություն կարող ենք անել, թե այս առաքելությունը մեզ ինչ կտա, բայց քանի որ դեռ մինչեւ այս պահը չունենք մենք այդ տեղեկատվությունը, ապա այսպես մենք գնահատականը, որ կարող եմ իմ կարծիքով այսպես տրամաբանական կլինի, որ տանք, նա է, որ մենք այս քայլով ինչ ենք կորցնում, ում հետ ենք լարվում, ում հետ ենք, որ պետությունների հետ է մեր այսպես շահերը, եթե ինչ-որ փուլում լավ նույն ռելսերի վրա էր, նույն գծի վրա էր և համընկնում են այդ շահերը, հիմա արդեն խազակցում այդ հարաբերություններում, դրանք որ պետություններն են։ Մեր տարածաշրջանում իմ գնահատմամբ ամենակարևորներից մեկը Իրանն է, որ մենք Իրանին, փաստացի իրանական կողմը շատ բացասական է արտահայտվում այս դիտորդական առաքելության մասով, այսինքն մենք ստեղ շատ մեծ աշխատելու տեղ ունենք, որպեսզի Ռուսաստանը դե հերթով գնում ենք, մենք սուր այսպես էս սուր անկյունները հարթեցնելու գործ ունենք, արդյոք մենք անում ենք, արդյոք մենք բացատրում ենք մեր այս դիվանագիտական ֆրոնտը, բլոկը իր ամբողջ ռեսուրսներով, չգիտեմ, Իրանի հետ, Մոսկվայի հետ, այնտեղ գնում են, բացատրում են, որ ընկեր ջան, մեր այս շահերն է բխում, մենք էլ ալտերնատիվ չունենք, եթե ավելի լավ տարբերակ ունենք, բերեք առաջարկեք, անենք, մենք չենք, մենք ուզում ենք, որ մեր համար մեր շահերից բխի, մեր համար լավ լինի, նույնը Իրանի, նույնը Ռուսաստանին, մենք պետք է գնանք, եթե այս դիտորդական առաքելությունը բխում է մեր շահերից, ապա պետք է մենք այնտեղից եկող հարվածները պետք է փորձենք մեղմել, բայց հիմա օր-օրի նայում ենք, հարվածները գնալով մեծանում են, հարվածները գնալով ուժեղանում են, թե Իրանի կողմից, թե Ռուսաստանի Դաշնության կողմից, իսկ արդյոք նա մեր շահերից է բխում, այս փուլում, այս ստեղծված իրավիճակում բխում է մեր շահերից։ Ռուսաստանը ավելի լավ տարբերակ առաջարկեց, Լավրովն ուղղակիորեն ասում է, 1-2 օրվա ընթացքում պատրաստ ենք հապ առաքելություն տեղակայել, եթե Հայաստանը համաձայն է, այսպես ասած։ Ինչու այնուհանդերձ եվրոդիտորդները ավելի ցանկալի դարձան, քան հապ առաքելությունը։ Տեսեք, վերջի տարիների ընթացքում այնքան են լարվել մեր հարաբերությունները, մեր դաշնակիցների հետ, որ ունենում ենք նման իրավիճակ, այդ առաջարկները նորմալ աշխատանքի պարագայում պետք է սկզբից քննարկվեն փակ դռների հետևում, հետո նոր հրապարակային դաշտ կար, իսկ հիմա փաստացի մենք ունենք նենց իրավիճակ, որ սկզբից հրապարակային են իրար ինչ-որ մեսիջներ փոխանցում, հետո նոր փորձում են գնան փակ դռների հետևում ինչ-որ բաներ փորձեն որոշեն, իստենց չի լինում, ես չեմ պատկերացնում միջազգային հարաբերություններում, այսպես եթե լուրջ վերաբերվենք այս մեր երևույթներին, ինչ տեղի ունենում մեր օրերում, ապա ես չգիտեմ, փաստացի ստացվում է, որ մենք փոխանակ մեր թշնամիների, փաստացի թշնամիների հետ փորձենք այսպես փոխհրաձգություն անենք եւ ինչ որ դիրքեր ամրապնդենք, մենք իրանց թողել ենք, սենց վռացել ենք մեր դաշտակիցների հետ, ենք հանրային դաշտում ինչ որ հարցեր ուզում լուծել, իսկ արդյոք դա բխում է մեր շահերից, իմ կարծիքով ոչ։ Այսօր իշխանությունը ուղղակի օրենք հայտարարում է, որ ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում սպառնալիք է նաև, այսպես ասած, մեր թշնամի հարևաններին, հա, սա նշանակում է, որ իրենք գնալու են մինչև վերջ, անգամ մինչև 100-րդ ռազմաբազան հանելու ճանապարհով, և ինչ հետևանքներ կունենա սա մեզ համար։ Տեսեք, այս ամեն ինչը շատ կործանարար հետևանքներ կարող է ունենալ այս մեր անհերատես քաղաքականությունը, մենք ինչ ենք անում, փաստացի այն երկրների հետ, որոնց շահերը ինչ-որ իմաստով կարող են համընկնել, տեսեք, ես պատահական չեմ շեշտում ամեն անգամ Իրանի ֆակտորը, այստեղ մեծ դաշտ կա աշխատելու, Իրանը մեզ հարևան պետությունը, մենք պետք է փորձենք հնարավորինս
այսպես մեր շահերը համադրենք եւ առաջ գնանք։ Տեսնում եք պաշտոնական հայտարարություններում ինչպեսի մեսիջներ են գալի եւ այնտեղից ազդակները ամենայն դեպս անզեն աչքով նկատելի է, թե ինչ ազդակներ են գալիս Իրանական կողմից։ Բայց արդյոք մենք աշխատում ենք, ես ձեզ մի դեպք հիշեցնեմ, ազգային ժողովի ամբիոնից Իրանին անվանեցին ավտորիտար պետություն։ Պատկերացնում եք ինչ հարված է դիվանագիտական հարաբերություններում, հետո էլ ասացին, ինչ չեմ էլ հիշում ոնց մեկնաբանեցին, ամեն դեպքում նենց ստացվեց, որ դե հիմա բաներ ասացին անցավ գնաց, բայց տենց չի լինում, չէ՞։ Ես մեկ հայտարություն եղավ, ասում են Իրանի հետ ճանապարհը ամեն օրը կարող է փակվել։ Այո, ամեն օրը կարող է փակվել, եւ այս հայտարությունները մեր, ես չգիտեմ, մեր շահերից են բխում, թե չէ։ Ես շատ առիթներով ասում եմ, որ եթե չգիտենք ոնց լուծենք այս բարդ խնդիրը, ապա բերեք գոնե իմանանք այն, թե ինչ չպետք է անենք։ Մի հատ սենց ցուցակ ունենանք, գրած լինի մեջ, այս էս բաները բերեք չանենք, որպեսզի չվնասենք մեր շահերին։ Բայց փաստացի հիմա մենք լսում ենք տարբեր պաշտոնատար անձանց կողմից լսում ենք հայտարություններ, որոնք ուղղակի անտրամաբանական է, չեն կարող հասկանալ, այդ ինչն է տեղ մեր շահից բխող այդ հայտարարության մեջ, որ էլեմենտն է, որը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Եթե Իրանին ասում ենք ավտորիտար պետություն, բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, պարզա չէ։ Նույնը Ռուսաստանի Դաշնության մասով, նույնը մեր բոլոր այն բարեկամ երկրների հետ կապված աշխատանքի մասով, մենք պետք է հնարավորինս օգուտ փորձենք քաղենք եւ այսպես ճիշտ դիրքավորվենք, որպեսզի մեր շահերը կարողանանք առաջ տանել ոչ թե արևմուտքի, Ռուսաստանի, չգիտեմ, այլ պետության, մենք մեր շահերը պետք է կարողանանք առաջ տանել առաջնային։ Հիմա ուղղակի սեղմվում են նաև Իրանի շուրջ, լարվում են հարաբերությունները Իրան-Ադրբեջան, Իրան-Իսրայել, ձեր գնահատմամբ սա լայնամասշտաբ պատերազմի բերելու է, եւ որտեղ մենք այլևս չենք լինելու դերակատար, այլ միայն այսպես ասած պլացդարմ։ Տեսեք, ինչ որ փուլում բերելու է։ Հիմա եւ Իրանն է այդ ամեն ինչը շատ լավ հասկանում, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Թուրքիան եւ Ադրբեջանը այս պայդրության պատրաստվում են հաջորդ խոշոր պատերազմի։ Այդ պատերազմը կարող է լինել մեր հետ, այդ պատերազմը կարող է լինել մեր եւ Իրանի հետ որոշակի այսպես բախում, քանի որ Իրանը հստակ իր դիրքորոշումը, իր կարմիր գծերը հայտարել է, որ SSS բաներից ես կողմ ես էլ չեմ հանդուրժելու։ Հիմա ինչ որ փուլում հնարավոր է ադրբեջանական կողմը այսպես ռեաբիլիտացիոն այս փուլը անցնի եւ ինքն էլ դե վերականգնողական աշխատանքներ է տանում, այս 44-օրյա պատերազմի ընթացքում շատ մեծ կորուստներ են կրել եւ հիմա այդ փուլն է փորձում են վերականգնել այդ ուժերը, եւ այդ ուժերը, այդ Թուրքիայի հետ համատեղ այդ ուժը ուղղված է լինելու տարածաշրջանի խոշոր խաղացողների դեմ։ Մեր դեմ էլ է ուղված լինելու ինչ որ մասով, Իրանի դեմ էլ է ուղված լինելու, եւ հարմար աշխարհակաղակական ինչ որ իրավիճակ ստեղծվելու պարագայում այդ ուժը գործի է դրվելու, եւ թե մեր դեմ է գործի դրվելու, թե Իրանի դեմ, թե մնացած բոլոր տարածաշրջանում այն պետությունների դեմ, որոնց դեմ հնարավոր է այդ ուժը կիրառել։ Թուրք-ադրբեջանական տանդեմը անելու է, իրենք պատրաստվում են հենց հիմա զորավարժություններով, տարբեր տեխնիկական վերազինումներով, պատահական չհայտարարեցին, որ մինչև 25 թվականը ինտեգրվելու ենք այս թուրք-ադրբեջանական, ադրբեջանի բանակը ինտեգրվելու է թուրքական, եւ այսպես մոդելը վերջնական տեսքի է գալու իրենց։ Այդ ամեն ինչը պատահական չէ, եւ նրանք այդ քայլերը անում են, եւ հարմար պահի այդ զենքերը կրակելու են թե մեր դեմ, թե Իրանի դեմ։ Դուք խոսեցիք առաջնահերթությունների մասին, հիմա մեր այս անվտանգային գոյաբանական խնդիրները մի կողմ թողած, լայնորեն քննարկվում է զինվորի համազգեստը փոխելու հարցը։ Սա արդյոք ամենակարևորն է, որ պետք է բանակում փոփոխվեր։ Իմ գնահատմամբ ոչ։ Եթե բարդ ունենք խնդիր, չէ՞, ձևակերպեցինք, բաժանեցինք մանր խնդիրների, եթե այս զինվորական համազգեստը
Հաստատ առաջի տասնյակում չի մեր ունեցած այս հիմիկվա խնդիրները, որ մենք այս պահին ունենք առաջնահերթությունները, համոզված եմ առաջի տասնյակի մեջ չի էլ մտնում, բայց խոսվում է այն տրամաբանության մեջ, որ այսպես շատ կարևոր ռեֆորմ է տեղի ունենում. Անդրանիկ Քոչարյանը, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահը, շատ տիպիկ բնութագրել է այս համազգեստի հետ կապված իրենց, որ իրենք էլ են հակնում, էլի մինչ այսօր։ Ինչ ասում, ասում է որսորդի համազգեստ։ Հիմա փաստացի էս որսորդի համազգեստը ուզում ենք փոխենք, չգիտեմ, պաշտպանության նախարարությունը, ասեմ, ուրիշ համազգեստ հակնի, գլխավոր շտաբը մեկ այլ, սենց հերթով գանք, մինչև հասնենք մեր պոստ պահող, մեր սպայակազմի, մեր զինվորական զինվորներին։ Եվ ընդհանուր տրամաբանության մեջ տեղանքից սկսած տարբեր ֆակտորներ հաշվի առնելով, կարևոր էլեմենտ կարող է լինել ու որակից էլ, չէ՞, մենք ինչ ասած չգիտենք էլ այդ որակով ա լինելու թե չէ, հիմա ասում են, մինչև էդ էլ տարբեր ռեֆորմների մասին էլի խոսում են, վերջում պարզվեց, որ այդքան էլ արդյունավետ չի, մասնավորապես նշեմ աշխարազորի հետ կապված ռեֆորմը, որ այսպես քննարկվեց, որ լավ քայլ է կատարում, հիմա նույն իշխանական շրջանակները ասում են, դե լավ չենք մտածել, հիմա ավելի ուրիշ այսպես կարևոր օրինակներ կան աշխարհում և փորձենք կատարում այդ օրինակները վերցնենք, մասնավորապես ակնարկելով ուկրաինական մոդելը, այս տարածքային պաշտպանության մոդելը, բայց հիմա հարց, այն ժամանակ չէինք մտածում այդքանը, մենք տարբեր առիթներով մեր հանրային դաշտում նույնիսկ կարծիք ենք, տեղեկանք ենք հրապարակել, թե ինչպիսի քայլեր պետք է անել և ինչ, որտեղ են ռիսկեր ես աշխարազորի հետ կապված։ Հիմա ես նույն, լրիվ նույն տրամաբանության մենք գալիս ենք համազգեստի հետ կապված իրավիճակին ենք հանգում, որ էլ չգիտենք էտի լավ ա լինելու, թե վատ, որակը ավելի լավն ա լինելու, թե տրամաբանական ա, որ պետք է ավելի լավը լինի, բայց դա ներկայացնել որպես այն էլ այս իրավիճակում, երբ որ մենք ունենք էլ ավելի առաջնային խնդիրներ, էլ ավելի կարևոր խնդիրներ, դա ներկայացնել որպես այսպես շատ մեծ և պետքական ռեֆորմ, առնվազն մեղմ ասած անիմաստ է և ոչ մի տեղ չտանող այսպես մոտեցում է։ Այս անփորձ քայլերը ի վերջո ինչ հետևանք կարող են ունենալ, հա, եւ ինչ արդյունքներ, եւ եթե մենք այսպես ասած պատերազմի վտանգի առաջ ենք ստեղծված այս իրավիճակում, այս ղեկավարությամբ կարող ենք տակից դուրս գալ, այսպես ասած, թե ոչ։ Ես ճիշտ ասած տարբեր առիթներով միշտ այդ թեմայով խոսելիս այսպես եմ տրամաբանում եւ եզրակացնում, նախ Աստված չանի, առավոտ զարթնել ենք, Երևանը ռմբակոծվում է թշնամու կողմից, ինչ որ իրավիճակ ա ստեղծվել, որն ա մեր լինելու առաջնային քայլը, մենք եթե հասկանում ա, մեր հասարակությունը հասկանում ա, որ կոմպետենտության հետ խնդիր կա, ղեկավարման հետ խնդիր կա, դառը փորձ կա ընդամենը 2 տարի առաջ, ես եմ եղել ղեկավարը ու ես չեմ կարողացել կրիվ տամ, պրավալ եմ տվել ճակատը, արդյոք հիմա կարողանալու եմ նույնիսկ նույն դրական ինչ-որ բաներ անել, թե էլի ավելի վատ եմ պրավալ տալու, հավանականություն է, եթե պարզա, որ չեմ կարողանալու անել, առնվազն հոգեբանորեն ես պատրաստ չեմ դրան, հիմա հարց, բա չբերենք ինձ փոխենք, այն մարդով, որ կարողա գա, էլի եմ ասում, կարողա եւ վատ լինի, բայց հավանականությունը, որ իմ փոխարեն եկածը շուտ կինտեգրվի եւ հնարավորինս արագ կտիրապետի իրավիճակին եւ ըստ իրավիճակից բխող քայլեր կիրականացնի, եթե մենք ունենք այդ 5-10% շանս, ուրեմն պիտի գնանք այդ քայլին, ես ուրիշ լուծում չեմ տեսնում, ի՞նչ ա նշանակում, որ 5 անգամ պատերազմ չենք կրվ, իրար հետևից պատերազմ չենք կրվելու, մի անգամ կրվեցին, հիմա առավոտ պատերազմ եղավ, ի՞նչ անելու մեր հասարակությունը, այն էլ այս ֆոնի վրա, որ չգիտենք էլ, այսպես համախմբման ինչ-որ
գործ չկա, անող չկա, իսկ այդ համախմբումը իշխանությունը պետք է անի։ Ես չեմ պատկերացնում, որ ընդդիմությունը ինչպես կարող է հասարակությանը համախմբել եւ կռիվ տալ եւ ինչ որ կարեւոր խնդիրներ լուծել։ Անկեղծ չեմ պատկերացնում, եթե ինչ որ մեխանիզմներ կան կամ ինչ որ փորձ կա, որ տենց փորձ եղել է տարբեր երկրներում, այդ ֆունկցիան իշխանության ֆունկցիան է։ Իրանց ձեռն է, ինչպես ասում են, համ մեխը, համ չագուճը։ Իրանք պետք է կարողանան այդ անել։ Ոչ մեկ կողքից, թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ընդդիմություն, թե ինչ-որ հասարակական կազմակերպություն կարող է գասի, ես եմ ես համախմբվան ֆունկցիան ինձ վրա վերցնում։ Չի լինում, չէ՞ տենց։ Հիմա այդ տրամաբանության, ապա մենք էլ պետք է մեր քայլերը, մեր առաջնային քայլերը սահմանենք։ Բայց ի՞նչ ենք անելու, եթե նման իրավիճակ ստեղծվեց, ի՞նչ ենք անելու։ Թողելու ենք թուրքական տանգերը մտնեն Էջմիածին ու Երևան, թե փորձելու ենք ինչ-որ մի ձև կոմպետենտ ղեկավարություն ստեղծենք ու իրենց առաջնորդությամբ գնանք այս կռիվը։ Նորից եմ կրկնում, փաստացի մենք ունենք, որ այս մարդկանց առաջնորդությամբ կռիվը մենք պրավալենք տվել։ Հիմա եթե նորից են գնալու, այլ ընտրանք չունենք, եկել են տանգերը, հասել են արդեն բանը անցել են, ասենք, Էջմիածինը անցել են, բայց ի՞նչ ենք անելու այդ ժամանակ։ Աղու հացով դիմավորողների պակաս ինձ թվում է չի լինի։ Դե պետք է արդեն իրավիճակությունը խաղաղության է պատրաստ։ Իրավիճակից բխող գործողություններ պետք է անենք։ Այդ պետք է անի ինդիմությունը հասարակության, այսպես կոնսոլիդացիա որոշակի ապահովի, որպիսի կարողանան այդ իրավիճակը ստեղծեն։ Աղու հացով դիմավորողներին պետք է նենց անենք, որ ճամփից հանենք, սենց մեղմ ասած։ Գործիքները բազմաթիվն են լինելու այն էլ նման իրավիճակում։ Հիմա ձեզ թվում է Ուկրաինայում կամ Ռուսաստանում աղու հացով դիմավորողներ չկան, միշտ էլ եղել են ու լինելու են։ Ստեղ ղեկավարությունը պետք է այդ աղու հացով դիմավորողների հարցերը լուծի, ոչ թե ինչ-որ այլ մարդիկ, եթե իրենք չլինեն հենց այդ աղու հացով դիմավորողները։ Դե, հա, մեծ հաշվով, հա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։